Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում է ABC լուրերն է, ես Գառնի Մութաֆյանն եմ, կարևորը նախամարոտ։ Ուժեղ Հայաստանը հանդիպման է հրավիրել քաղաքացիներին, ինչ հարցեր կան կուսակցության օրակարգում։ Հեռացրել են զոհվածի դիմանկարը, գետնանցումի պատից քույրն է ահազանգ հնչեցնում։ Կոնգրեսում քննարկել են Արևմտյան Ադրբեջան վերադարձի կեղծ թեզը։ 1000 օր ադրբեջանական բանտում ԱՄՆ կոնգրեսից հստակ պահանջ է հնչել ուղղված Բաքվին։ Դատախազը հաստատված մեղադրական եզրակացությամբ իրավասու դատարան է հանձնել Կոտայքի նախկին մարզպետ Գագիկ Ծառուկյանի փեսա Կարապետ Գուլայանի վերաբերյալ քրեական վարույթի նյութերը։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել արգելանքի տակ գտնվող գույքի հետ ապօրինի արարք կատարելու համար։ Իսկ Երևանում արդեն 3 օր է Արցախի դրոշն իր տեղը չի գտնում։ Երևանի քաղաքապետարանի ուղիղ հրահանգով Ֆրանսիայի հրապարակից հեռացվում է 2022 թվականին այդտեղ քաղաքացիների տեղադրած Արցախի դրոշը։ ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միության անդամները բոլոր դեպքերում անմիջապես վերականգնել են դրոշը։ 3 երեկոյան 3-րդ անգամ դրոշը հեռացնելուց հետո այն վերականգնելու փորձի ժամանակ ապօրինի բերման են ենթարկվել ՀՅԴ հեմ 2 անդամներ։ Սա պարզապես հերթական միջադեպ չէ, սա հերթական հարձակումն է մեր խորհրդանիշների վրա։ Արցախի դրոշի դեմ պայքարը իրականում պայքար է արժեքների դեմ եւ լավագույնս բացահայտում է գործող իշխանության ապազգային բնութագիրը։ Որքան էլ փորձ են ջնջել ազգային հիշողությունը, այն հայրենիքը, որը մենք կերտելու ենք մեր պայքարի արդյունքում, հիմնված կլինի մեր արժեքների ու պատմական ճշմարտության վրա։ Եվ այդ հայրենիքում Արցախի դրոշը միշտ կունենա իր արժանի ու անփոխարինելի տեղը որպես պայքարի, հիշողության եւ ազգային արժանապատվության խորհրդանիշ։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գետնանցման պատից հեռացրել են 44-օրյա պատերազմում զոհված Հայկազ Մկրտչյանի դիմանկարը։ Զոհվածի քույրը գրել է, որ իշխանությունը հիմա էլ վախենում է նրանց նկարներից, վախենում է այն տղաների հայացքներից, որոնք այլևս ֆիզիկապես այստեղ չեն։ Մայրաքաղաքի տարբեր հատվածներից են հեռացրել զոհվածների դիմանկարները։ Թեմային կանդրադառնանք ABC Newsroom-ի այսօրվա թողարկմանը։ Զուգահեռ շարունակվում են հետընտրական գործընթացները։ Ընդդիմադիր ուժերի ընտրության վերաբերյալ դիմումների դատաքննությունը սահմանադրական դատարանում կսկսվի վաղը հունիսի 26-ին։ Արամ Վարդևանյանը շեշտել է, որ ընտրությունը պետք է տեղի ունենա ազատ, արդար եւ հավասար պայմանում, սակայն այս ընտրությունը չի եղել այդպիսին։ Բայց թիվը եւ ծավալը իսկապես սրանք բոլորը աննախադեպ են։ Եվ դրանք պետք է մանրակրկիտ քննության առարկա դառնան։ Եվ սահմանադրական դատարանում ընտրական վեճերը իրավաքաղաքական բնույթի են։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, ձեզանից յուրաքանչյուրի աջակցությունը, հանրային խոսքը եւ գնահատականը չափազանց կարեւոր է։ Վստահ եղեք, որ բոլոր այն մտահոգությունները, որոնք հենց տեսել եք նաեւ դուք, սկսած կենսաթոշակները փետրվարի 7-ին հաջորդած ժամանակահատվածում բարձրացնելուց, մինչև ատելության խոսք, մինչև անհասկանալի թափանցող ծրարով քվեարկություն, բոլորը, այդ թվում նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընտրական տեղամասերի արդյունքները անվավեր ճանաչելը սեփական նախաձեռնությամբ, վարչական դատարանի վճռի անտեսմամբ, ինչպես նաև վերաքվեարկություն չանելը։ Բոլոր այս խնդիրները տեղ են գտել մեր դիմում։ Ուժեղ Հայաստան կուսակցությունն իրեն ձայն տված քաղաքացիներին առաջարկում է հուլիսի 26-ին հավաքվել սահմանադրական դատարանի մոտ պաշտպանելու իրենց քվեն։ Ուրբաթ օրը ժամը 1-ին ցանկանում եմ հանդիպում կազմակերպել մեր ուժի համար ձայն տված մեր հայրենակիցների հետ, որպեսզի իրար հետ մի քանի բան որոշենք։ Չվերցնել մանդատն է ճիշտ, թե վերցնել։ Ճանապարհները պայքարի ճանապարհների քննարկումը իհարկե օրենքի շրջանակներում եւ դրանից հետո էլ կարծում եմ, որ կլինի շատ էմոցիոնալ, շատ հախուռն եւ հետաքրքիր քննարկում, հարց ու պատասխան եւ տեղեկատվական առումով նաեւ որակյալ եւ դրանից հետո ես եւ մեր ընկերները կշարժվենք սահմանադրական դատարան, որպեսզի պաշտպանենք, քանի որ այդ օրը նիստ է լինելու ընտրությունների կեղծիքների դեմ,
որպեսզի պաշտպանենք մեր հայրենակիցների ձայները։ Շարունակվում են ընդդիմադիր գործիչների նկատմամբ հետապնդումները։ ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը խոսել է իր նկատմամբ հարուցված գործի մասին եւ մանրամասներ ներկայացրել։ Ես արգելանքի տակ գտնվող որևէ գույքի նկատմամբ որևէ գործողություն չեմ արել եւ դա փաստ է, այսինքն գույքը արգելանքի տակ դնելուց հետո ես որևէ գործողություն չեմ արել եւ քննչական կոմիտեն որևէ փաստ եւ որևէ հիմք դրա հետ կապված չունի։ Եվ երկրորդը ինչ է նշանակում խուսափել հայտարարագիր ներկայացնելուց։ Ըստ էության այս գործը հարուցել եք նրա համար, որտեղ ես հայտարարագիր եմ ներկայացրել։ Ու ներկայացնել ոչ միայն դահակին, այլ նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, այսինքն մեկի փոխարեն երկու հայտարարագիր եմ ներկայացրել։ Եվ ըստ էության ես եմ այդ հայտարարագրով բացահայտել, որ ես ունեմ կանխիկ գումար, ընդ որում տարիներ շարունակ եմ դա հայտարարագրը, ասել եմ դրա գտնվելու վայրը, քանակը, ծագման աղբյուրը, հետևաբար ինձ ըստ էության ոչ թե հայտարարագիր չտալու, այլ հայտարարագիր տալու համար են մեղադրանք առաջադրում։ Հայ գերիների եւ Արցախի նախկին ղեկավարների գերության 1000-րդ օրը դարձավ հերթական առիթը, որպեսզի ԱՄՆ կոնգրեսում խոսեն Բաքվին ուղղված պահանջների մասին։ Կապիտոլիումում կայացած ասուլիսի ընթացքում ամերիկացի օրենսդիրներն ու հայկական կազմակերպությունների ներկայացուցիչները հայտարարեցին առանց հայ գերիների ազատ արձակման եւ նրանց իրավունքների պաշտպանության տարածաշրջանում կայուն խաղաղություն հնարավոր չէ։ Մանրամասները ռեպորտաժում։ Ինտերնետի խափանումները մի քանի րոպեով հետաձգեցին Կապիտոլիումում նախատեսված մամուլի ասուլիսը, սակայն չխանգարեցին, որ Միացյալ Նահանգների կոնգրեսում հայ գերիների եւ Արցախի ղեկավարների գերության 1000-րդ օրվա նվիրված ասուլիսը կայանա։ Կոնգրեսականներն ու Ամերիկայի հայ դատի հանձնախմբի ներկայացուցիչները մեկ անգամ եւս բարձրաձայնեցին գլխավոր պահանջը՝ Ադրբեջանը պետք է անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակի բոլոր հայ գերիներին ու պատանդներին։ 1000-րդ օրն է, որ Արցախի ղեկավարները եւ մյուս քաղաքացի պատանդները եւ ռազմակերիները կբնան ադրբեջանական փանդերում։ Ադիա 1000 օր է, որ պետք չէ հոնլայն սկիզբեն եւ կարեւոր էր, որ կոնգրեսականները իրենց աջակցելով Ամերիկայի հայտարարի հանձնախումբը այս օրը նշեն եւ շատ հստակ ձևով գոչնեն Ադրբեջանի կառավարության, որ անմիջապես իրենց ազատ արձակեն։ Կոնգրեսական Բրեդ Շերմանը խոսել է Արցախի էթնիկ զտման հետևանքների մասին, հիշեցնելով, որ ավելի քան 100,000 արցախցիներ 2023 թվականին ստիպված եղան լքել իրենց հայրենիքը։ Կոնգրեսականը խիստ քննադատել է նաև Բաքվում ընթացող դատավարությունները, նշելով, որ Արցախի ղեկավարների գործերը քննվել են փակ դռների հետևում առանց անկախ դիտորդների, իսկ 16 հայի դեմ ներկայացվել է մոտ 2500 մեղադրանք, դատապարտելով նրանց 15 տարուց մինչև ցմահ ազատազրկման։ Չի կարող լինել երկարատև խաղաղություն, քանի դեռ յուրաքանչյուր հայ ռազմագերի եւ քաղաքական բանտարկյալ ազատ չի արձակվել ադրբեջանական բանտերից եւ չի վերադարձել ընտանիք։ Կապիտոլիումից հնչած կոչերը միայն գերիների հարցով չէին։ Ասուլիսի մասնակիցները պահանջել են նաև Հայաստանի տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերում, արցախահայության անվտանգ վերադարձի ապահովում եւ Արցախի վտանգված հայկական մշակութային ու կրոնական ժառանգության պաշտպանություն։ Երբ որ ունիս 19 կերևարված պատանդներ, երբ որ ունիս ադրբեջանական զորքեր հայկական ինքնիշխան հողերու վրա, երբ որ Արցախի ժողովուրդը չի գնար անվտանգ վերադառնալ իրենց բավենական հողերուն, երբ որ գտեսնանք, որ հայկական եկեղեցիներ արդեն բնաճնջված են եւ ավելին վտանգի մեջ են բնաճնջվելու, ուրեմն ցույց կտա, որ դիմացը չունիկ մեկը, որուն հետ գնանք իսկական խաղաղության մասին խոսել եւ իսկական բանակցություններ ունենալ։ Միաժամանակ Միացյալ Նահանգների կոնգրեսում քննարկվում են մի շարք հայանպաստ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք վերաբերում են Ադրբեջանին տրամադրվող ռազմական աջակցության սահմանափակմանը, 907-րդ հոդվածի կիրառմանը, հայ գերիների ազատ արձակման պահանջին եւ Հայաստանի անվտանգության ամրապնդմանը։ Ասոնք հաջորդ օրերուն ընթացքին ներգաղթական դան օրենսդրության հանձնախումբը պիտի որոշե ասոնցմե որոնք ներգաղթական դունը արիթը պիտի ունենա քվեարկելու եւ անշուշտ Ամերիկայի հայտարարի
հանձնախումբը լադիգա Վաշինգտոնի մեջ, լադիգա մեր շրջանային գրասենյակները կամ 50 նահանգներու մեջ մեր դարբեր մասնաճյուղերը ամենը աշխատին իրենց շրջանի կոնգրեսականներուն հետ, որ զորակցին ադոնք եւ ի վերջո անցնին այդ բանացևեր, երբ որ արիթ ունենան քննարկվելու։ Արդյոք կոնգրեսում հնչող այս կոչերը կվերածվեն Բաքվի վրա իրական ճնշման, պարզ կդառնա առաջիկա շաբաթների, երբ ամերիկացի օրենսդիրները կքննարկեն եւ քվեարկության կդնեն ներկայացված նախաձեռնությունները։ Սակայն, ինչպես նշում են Հայդատի գրասենյակում, մեկ բան անփոփոխ է։ Առանց հայ գերիների ազատ արձակման եւ արցախահայության իրավունքների պաշտպանության տարածաշրջանում կայուն խաղաղության մասին խոսելը վաղաժամ է։ Այդուամենայնիվ ընդգծում են 1000 օրն ինքնին ցույց է տալիս, որ արկա միջազգային ճնշումը բավարար չէ։ Եթե բավարար լիներ, հայերի գերությունը չէր հասնի 1000 օրվա սահմանագծին։ Այդ պատճառով Վաշինգտոնում փորձում են հարցը պահել քաղաքական օրակարգի առաջնագծում։ Տարիներ շարունակ Արևմտյան Ադրբեջան գաղափարը շրջանառվում էր հիմնականում Բաքվի ներքաղաքական եւ քարոզչական հարթակներում։ Այժմ այդ նույն թեզը փորձում են ներկայացնել նաեւ միջազգային լսարանին։ Հունիսի 24-ին ԱՄՆ կոնգրեսի շենքում տեղի ունեցած քննարկման ընթացքում ադրբեջանական կազմակերպությունները խոսել են այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանից տեղահանված ադրբեջանցիների իրավունքների մասին, առաջ մղելով օրակարգ, որը հայ փորձագետները գնահատում են որպես պատմական փաստերի խեղաթյուրում եւ Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնությունների հերթական դրսեւորում։ Թեմային անդրադարձել է Սեդակ Յուրեղյանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի շենքում հունիսի 24-ին ադրբեջանական մի մեծ համայնք քննարկելու է, թե ինչպես են հայերը 20-րդ դարի ողջ ընթացքում իբր էթնիկ զտման ենթարկել, այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի տարածքում բնակված ադրբեջանցի ժողովրդին։ Բաքվի նախաձեռնող խումբ կոչվող կազմակերպությունն է փորձում Արևմտյան Ադրբեջան վերադարձի մասին կեղծ օրակարգը տեղափոխել միջազգային քաղաքական դիսկուրսի ավելի բարձր մակարդակ։ Այս կազմակերպությունը, որ իրականացնում է այդ միջոցառումը, չունի հետագիծ, անցած ճանապարհ, հայտնի չի եղել Ամերիկայում նույնիսկ ադրբեջանա-թուրքական շահերի պաշտպանությամբ եւ այլն, տպավորություն է ստեղծում, որ ադրբեջանցիները ուղղակի ուզել են որևէ մի գործողություն իրականացնել, որը հնչեղ անուն կունենա։ Ղուկասյանը պատահական չի համարում, որ Բաքվի այս նախաձեռնությունը հետևելու է կոնգրեսում հայ գերիների վերադարձի պատանդարության 1000-րդ օրվան նվիրված միջոցառմանը։ Քննարկումը բավականին մեծ է լինելու։ Բաքվի նախաձեռնող խումբը մասնակիցների ցուցակ է հրապարակել։ Միջազգային իրավունքի մասնագետներից մինչև փախստականների իրավունքի պաշտպաններ, հալածյալներից մինչև տուժած համայնքների ներկայացուցիչներ։ Սրան նախորդել են Նախիջևանում եւ Բաքվում նույն թեմայով մեծ միջոցառումներ քաղաքական էլիտայի մասնակցությամբ։ Հայաստանի նախկին արտգործնախարարը կոչ է անում ներկա իշխանությանը։ Արձագանքեք ադրբեջանցիների խոսույթներին, գործողություններին, Միացյալ Նահանգներում, Եվրոպական այլ երկրներում նրանց գործունեությանը, սա լուրջ վտանգ է, ասելով, որ այդպիսի հատկականությունը շահարկում է, դա այդպես չէ, նույնը ասում էիք Արցախի վերաբերյալ, վերջում մենք Արցախը կոչեցինք 2000-ից ավելի ադրբեջանական տեղանունների փոփոխություն, 100 հազարավոր տեղահանվածներ։ Քննարկման օրակարգը սակայն միայն այսպես կոչված պատմական հիշողության մասին չէ։ Ադրբեջանը խոսելու է նաև սեփականության իրավունքների վերականգնման, մշակութային ժառանգության պահպանության եւ միջազգային կառույցների հնարավոր ներգրավման մասին։ Ադրբեջանագետ Արմինե Ադիբեկյանի կարծիքով սա երկարաժամկետ քաղաքական ծրագրի առաջին փուլն է։ Ադրբեջանը թքածուն ինչ է մտածում իրանց մասին Եվրոպան, թքածուն ինչ է մտածում իրանց մասին Ամերիկան, ինչ արձանագրություններ կան հակաադրբեջանական, նրանք իրանց գիծը բռնել են եւ քշում են։ Միտումն անհանգստացնող է եւ պետք է լինի Հայաստանի կառավարության օրակարգում, սակայն Հայդատի հայաստանյան գրասենյակի համակարգող Գևորգ Ղուկասյանը փաստում է, կոնգրեսի շենքում անցկացվող միջոցառումը դեռ ոչինչ չի նշանակում։ Հավելում է, հայկական ակտիվ լոբին գործակցում է թե Եվրոպական խորհրդարանի, թե Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ, ինչի հնարավորությունը չունի Ադրբեջանը։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսում կարող է գործունեության պարարտ փող գտնել։ Նաև այն պատճառով, որ հայկական լոբին ավանդաբար շատ ուժեղ է, կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը շատ ուշադիր են նման հարցերի վերաբերյալ,
Այսպիսով, խոսքը դեռևս ոչ թե ամերիկյան պաշտոնական քաղաքականության, այլ Ադրբեջանի կողմից առաջ մղվող հերթական տեղեկատվական ու քաղաքական նախաձեռնության մասին է, սակայն փորձագետների ուշադրության կենտրոնում է այն, որ նախկինում միայն Բաքվում շրջանառվող թեզը դուրս է գալիս միջազգային լսարանի մակարդակ։ Սեդակ Յուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկնաբանել է Իրանի Մինաբ քաղաքի աղջիկների տարրական դպրոցի վրա հրթիռային հարձակումը։ Վաշինգտոնի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ Սպիտակ տան ղեկավարը նշել է, որ չի հավատում, թե հարվածը հասցրել է ամերիկյան ուժերը։ Ավելի վաղ New York Times-ը հայտնել էր, որ Իրանի Մինաբ քաղաքի աղջիկների դպրոցին հարվածած հրթիռի բեկորների վրա ամերիկյան արտադրության նշաններ են եղել։ Հիշեցնեմ, որ Ամերիկայի-իսրայելական համատեղ հարվածների հետևանքով Իրանի Մինաբ քաղաքի աղջիկների տարրական դպրոցում զոհվել է 165 աշակերտ եւ ուսուցիչ, վնասվածքներ ստացել 96-ը։ Աքսիոսը հայտնել է, որ Իսրայելի եւ Լիբանանի միջև բանակցություններ են տեղի ունեցել 3 Վաշինգտոնում, դրանք ավարտվել են առանց որևէ առաջընթացի եւ ըստ լրատվականի որոշ առումներով նույնիսկ հետընթաց է արձանագրվել։ Իսկ Վենեսուելան 7.2 եւ 7.5 մագնիտուդով հզոր երկրաշարժեր են գրանցվել։ Երկրում արտակարգ դրություն է հայտարարվել։ Պաշտոնական մարմինները զոհերի եւ վիրավորների հստակ թիվ դեռ չեն հրապարակել, սակայն փորձագետները նախնական կարմիր տագնապ են սահմանել, նշելով, որ աղետի մասշտաբների պատճառով հնարավոր են մեծաթիվ զոհեր եւ միլիարդավոր դոլարների տնտեսական վնաս։ Մայրաքաղաքում փլուզվել են մի քանի բնակելի ու կոմերցիոն շենքեր։ Փրկարարները փլատակներից դուրս են բերում տուժածներին։ Կարակասի Մայկետիա միջազգային օդանավակայանը ժամանակավորապես փակվել է ենթակառուցվածքների լուրջ վնասման, տերմինալի տանիքի մասնակի փլուզման եւ հոսանքազրկման պատճառով։ ԱՄՆ երկրաբանական ծառայության զեկույցի համաձայն Վենեսուելայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը կարող է տատանվել 10,000-ից մինչև 100,000-ի սահմանում։ Իսկ երկրի նախագահի հատուկ ներկայացուցիչ Դելսի Ռոդրիգեսը հայտնել է, որ Վենեսուելայում տեղի ունեցած երկրաշարժի պատճառով զոհվել է առնվազն 32 մարդ, վնասվածքներ ստացել մոտ 700-ը։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր հարթակներում, ABC լուրերը կրկին եթերում կլինի ժամը 15-ին, կհանդիպենք առայժմ։